Տաղանդավոր մարշալը 1917 թվականից սկսած իր ամբողջ կյանքը նվիրել էր խորհրդային բանակում ծառայելու, հայրենիքին անմնացորդ ծառայելու գործին։ Ցավալի իրողություն է, որ փաստորեն կազմակերպվեց այս տաղանդավոր զորահրամանատարի մարշալի գնդակահարությունը, խորհրդային մեքենան ստալինյան Բերիայի, ստալին-բերիական այսպես խամաճիկների, խամաճիկային, այսինքն մեքենան կարողացավ իր տակ առնել, սպանել տաղանդավոր զորահրամանատարին։ Հետագայում իհարկե Ստալինի մահից հետո վերականգնվեց մեծ զորավարի համբավը, նրա անունով անվանակոչվեցին փողոցներ եւ անկախության տարիներին հենց ռազմական ուսումնարանը, ավիացիոն ռազմական ուսումնարանը անվանակոչվեց տաղանդավոր զորահրամանատարի անունով։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։